Աշխարհի բոլոր մարդիկ ունեն տկարություններ, թուլություններ, տարբեր կարգի եւ որը մեկը թող չասի, որ ինքը տկարություն չունի։ Դա ինքնախաբեություն է։ Ամենազորավոր մեկը որոշակի մի տկարություն ունի։ Եթե այն չլինի ֆիզիկական, կարող է լինել հոգեբանական մի տկարություն։ Ուղղակի ինքը չի տեսնում։ Ասենք որ սուպերմեն չկա։ Դա հնարածին կերպար է։ Շատ մարդիկ լավ էլ գիտեն իրենց տկարությունները, ոմանք անգամ խոստովանում են։ Օրինակ ովքեր են լսել նման մի արտահայտություն, երբ որ մեկը իր տկարության մասին խոսում է, ասելով որ սա իմ Աքիլեսյան գարշապարն է։ Ինչ է սա նշանակում, այսինքն այդ տկարությունը իր թույլ տեղն է, իր խոցելի տեղն է։ Իսկ որտեղից է գալիս այդ արտահայտությունը, Աքիլեսյան գարշապար։ Հետհռոմեական դիցաբանությունից այն փոխանցել է գրող Գիգինը, որ Աքիլեսին որպես հերոս է ներկայացրել եւ որպիսի Աքիլեսը անխոցելի դառնար, իր մայրը փոքր հասակում նրա գարշապարից բռնած իջեցրել է սուրբ ջրերի մեջ, այսպես ասած, ճակերտավոր։ Ուրեմն գարշապարը դա ոտքի այն մասն է, որ ընկած է սրունքի եւ թաթի միջև, այսինքն կրունկը միացնող մկանն է, ասում են ջիլ։ Եվ քանի որ կրունկից է բռնել, ուրեմն այդ մասը գարշապարը սուրբ ջրերի մեջ չի մտել, եւ եթե չի մտել, այդ մասը մնացել է խոցելի, թույլ։ Երբ որ Աքիլեսը մեծանում է, շատ մեծ ռազմիկ է դառնում, հակառակորդի նետը ուղղակի եկել եւ դիպել է Աքիլեսի գարշապարին եւ դրա պատճառով նա սպանվել է, մահացել է։ Սա է աղբյուրը, թե որտեղից է առաջացել Աքիլեսյան գարշապար արտահայտությունը, Achilles tendon, անգլերենով են ասում, եւ пяточное сухожилие ռուսերենով, ուրեմն մարդու ամենաթույլ տեղի համար ասում են Աքիլեսյան գարշապար։ Հիշում եմ, տարիներ առաջ մեկին միջև սովորեցրեցինք, որպեսզի ասի գարշապար, մեր հոգին դուրս եկավ, ասում էր գարշափայտ։
գարշապար, պարուրող կրունկը սրունքին միացնող այդ ջիլը։ Ուրեմն գարշապար բառը Սուրբ գրքում 7 անգամ գործածված է, սակայն ամենանշանավորը, որ շատերը գիտեն սա, Ծննդոց 3-րդ գլուխ 15 համար։ Աստված օձին ասեց, բայց ով է հետևում, սատանան է։ Քո եւ կնոջ միջև, քու սերունդիդ եւ նրա սերունդի միջև, սերունդից եկող ով է Քրիստոսը, թշնամություն պիտի դնեմ եւ նա Հիսուս քո, այսինքն սատանայի գլուխը պիտի ջախջախի, որտեղ խաչի վրա տեղի ունեցավ այդ բանը, եւ դու նրա գարշապարը պիտի խայթես կամ զարնես։ Որտեղ սա տեղի ունեցավ, Գեթսեմանի պարտեզում։ Սատանայական ամենազորավոր ճնշումը Տեր Հիսուսի վրա էր։ Սատանան գիտեր խաչի վրա ինչ պիտի տեղի ունենա։ Համայն մարդկության փրկությունը, հետևաբար ամենամեծ ճնշումն էր գործածել Տեր Հիսուսի վրա, որ նա խաչին չհասնի։ Եթե կարդանք Ղուկաս 22-րդ գլուխ 42-44 համարները, գրված է, որ Տերը սաստիկ նեղության մեջ էր, քրտինքը արյան մեծ կաթիլների պես էր, այսինքն արյունը եւ քրտինքը խառնված թափվում էին գետին։ Ուրեմն Տեր Հիսուս այդտեղ տկարացավ։ Քրիստոս Հիսուս մարդը չմոռանանք, եւ Աստված իր հրեշտակին ուղարկեց, որպիսի նրան զորացնի, որպիսի հասնի միջև խաչը։ Ուրեմն ո՞րն է մարդու կամ հավաքական ասենք մարդկանց աքիլեսյան գարշապարը։ Նրա տկարությունը, թուլությունը ո՞րն է։ Թերևս մեկը կասի, որ կրամոլությունը, շատակերությունը, մյուսի համար կամքի բացակայությունը, երրորդին անժուշկալ լինելը, այսինքն համբերող չէ, չորրորդն էլ կարող է ասել, որ իր համար այդ գարշապարը հանդիսանում է արագ եւ շուտ բարկանալը։ Ամեն մարդ, եթե իր վիճակը քննի, անպայմանորեն իր մի թույլ տեղը կգտնի։ Սակայն ինչ է ասում Աստված այս կապակցությամբ, միանշանակ բոլորի համար մարդու աքիլեսյան գարշապարը իր միտքն է, իմացականությունը, իր խորհուրդների եւ մտածումների ու հույզերի կենտրոնը։ Ուրեմն բոլորին է հանդիսանում դա, ամենաթույլ կետը կամ գարշապարը։ Ինչպես թե մեկը կարող է ասել, այնպիսի տիտան գլուխներ կան, որ այնպիսի գիտական հայտնագործություններ են կատարել, այնպիսի գրություններ ունեն, չենք ժխտում, ճիշտ է, սակայն մեզ բոլորիս ստեղծող Աստված ասում է հետևյալը, կարդանք Կորինթացիներին գրած 2-րդ նամակի 4 գլուխ եւ 3 համար հետևյալն է գրում. Իսկ եթե մեր ավետարանը ծածկվածել է, կորցվածների համար է ծածկված, որոնց մեջ այս աշխարհի աստվածը, այսինքն սատանան, սա 4 համարն է, անհավատների մտքերը կուրացրեց, որպիսի Քրիստոսի ավետանի փառքի լույսը նրանց վրա չծագի, որ է Աստծո պատկերը։ Ուրեմն համայն մարդկությանը սատանան կուրացրեց, դա մեր նախածնողներից սկսվեց եւ շարունակվեց բոլոր սերունդներով։ Այսինքն երեխան ծնվում է, նրա միտքը արդեն կուրացած է, նա անկարող է հասկանալ հոգևոր բաներ, եթե անգամ մեծանա չափահաս տարիքի հասնի։ Ահա մեծագույն աքիլեսյան գարշապարը, ամենախոցելի տեղը։ Սատանան խոցել է եւ շարունակում է այդ խոցածը ավելի խորացնել։ Ինչպես ստով ինքը հանդիսանում է ստության հայրը, ստության հեղինակը։ Հետևաբար ամեն ճշմարտություններ նա ստի է փոխել։ Եվ այդպես մարդկությանը դարեր շարունակ սերունդներ, հարյուրավոր սերունդներ խաբել է եւ միջև օրս էլ խաբում է։
Այնպես որ սիրելիս բոլորովին էլ քեզ իմաստունի տեղ մի դիր, որովհետև Աստծո խոսքը ասում է, որ բոլորի մտքերը կուրացած են։ Սակայն Աստված տալիս է լուծումը։ Եվ այդ լուծումը հետևյալն է, որպեսզի այդ կուրացած, խավարած մտքերը լուսավորվեն, ամեն մարդ պետքություն ունի աստվածային լույսի։ Եվ այդ լույսը մարմնով հայտնված Հիսուս Քրիստոսն է։ Հիսուս ասաց. ես եմ աշխարհի լույսը։ Ինչ լույս։ Որ լույսը։ Արևի լույսը, էլեկտրական լույսը, այսինքն ճշմարտություն բերող լույսը, որոնք մարդու մտքերը, սրտերը լուսավորում են եւ խորհուրդներն են փոխվում։ Հիմա այն ինչ որ կարդացինք, հակադրության մեջ է դրնում Պողոս առաքյալը, այն ինչ որ սատանան կուրացրեց, առաքյալը գրում է նույն Երկրորդ Կորինթացիս 3:6 համարում։ Վասնզի Աստված որ հրաման արավ, որ խավարից լույս ծագի, ինքը մեր սրտերի մեջ ծագեց Աստծո փառքի գիտության լույսը տալու համար Հիսուս Քրիստոսի անձով։ Երբ որ Հիսուս մեկի կյանքի մեջ է գալիս եւ ավելի ճշգրիտ արտահայտված, նրա մեջ հոգիով նրա բնակություն է հաստատում, աստվածային գիտության լույսը գալիս է այդ անձի մեջ։ Ուրեմն ում սրտերի մեջ լավ մարդկանց, բարի մարդկանց, լավն ու բարին Աստծո առջև հարաբերական են։ Այն մարդ հարաբերության մեջ է։ Այս մարդը բարի է համատած մյուսների հետ։ Այս մարդը լավ է ավելի, քան մյուսը։ Սակայն Աստծո առջև բարի չկա, արդար չկա, լավ մեկը չկա, բոլորը խոտորեցին, բոլորը մեղք գործեցին, բոլորը Աստծո փառքից ընկած են։ Լավ, այդ դեպքում եթե մեկը հայրենասեր է, ազգասեր է, բարերար է, պատասխանը նորից ոչ է։ Ուրեմն ում սրտերը եւ մտքերն է Աստված լուսավորում, նրանց ովքեր որ Աստծո փրկարար այդ լույսին, որ է Հիսուս Քրիստոսը, այո են ասում։ Աստված Սուրբ Հոգիով նրանց մեջ գալով լուսավորում է։ Դրա համար անհրաժեշտ է նախապայման, որ մեկը իր սիրտը խոնարեցնի եւ անկեղծությամբ Հիսուսին իր կյանքի մեջ հրավիրի։ Խոստովանելով, որ ինքը մեղավոր է, աշխարհի բոլոր մարդիկ են մեղավոր, հետեւաբար փրկչի պետքություն ունեն։ Ով որ խնդրում է փրկչին, փրկիչը, որ 2000 տարի առաջ արդեն փրկության գործը իրականացրել է, ամբողջացրել է, խնդրող ազնվորությանը չի մերժում, ովքեր որ փնտրեն, պիտի գտնեն, ովքեր որ դուռը թակեն, նրանց համար պիտի բացվի։ Տեր Հիսուսին հրավիրի կյանքիդ մեջ եւ քո մթագնած միտքդ ու սիրտդ աստվածային լույսով պիտի լուսավորվի։ Երբ որ մեկը ապաշխարում է, այսինքն իր սիրտը Տեր Հիսուսին է տալիս, Սուրբ Հոգին նրա մեջ բնակություն է հաստատում եւ այդ աստվածային լույսը սկսում է շարունակ լուսավորել։ Սատանան մարդու միտքը գերի է բռնել, մթագնել է։ Այո, մարդը շատ խելացի է, ամեն բանից հասկանում է, այս աշխարհի անցուդարձից տեղյակ է, գիտության մեջ խորացած է, սակայն նրա հոգևոր աչքը փակված է։ Ահա թե ինչ է անում Տեր Հիսուս, երբ որ մարդու մեջ Սուրբ Հոգիով նրա բնակությունը հաստատում, այդ փակված հոգևոր աչքը բացում է, որպեսզի ճանաչի եւ հասկանա, թե ով է Աստված, որ Հիսուս Քրիստոս ինքը մարդացյալ Աստված է։ Այդ կերպով Տեր Հիսուս ազատագրություն է բերում բոլոր գերի բռնված մտքերին, անձնավորությանը։
Աստծո խոսքը սկսում է պարարտացնել եւ վերափոխության ենթարկել հավատացյալի միտքը։ Այն այլևս չի մնում որպես Աքիլեսյան գարշապար, այսինքն ամենախոցելի տեղը։ Կորինթացիներին գրած առաջին նամակի 2-րդ գլուխ 12-ից 16 համարներում կարդում ենք. Իսկ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, հապա այն հոգին, որ Աստծուց է, որպեսզի մենք ճանաչենք այն բաները, որոնք Աստծմե տրվեցան մեզի, որոնց մասին կխոսենք ոչ թե մարդկային իմաստության սովորացրած խոսքերով, հապա Սուրբ Հոգու սովորացածներով եւ հոգեվոր բաները հոգեվորի հետ կներկայացնենք։ Իսկ շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, վասնզի նրանք իրեն հիմարություն են, չի կարող էլ հասկանալ, վասնզի հոգևոր կերպով կքննվի։ Բայց նա որ հոգևոր է, ամեն բան կքննե եւ ինքը մեկի չի քննվի։ Քանզի ով գիտցավ Տիրոջ միտքը, որ նրան խրատ տվող լինի, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք։ Նրանք ովքեր որ Սուրբ Հոգին ստանում են, Քրիստոսի միտքը իրենց մեջ գալիս է, մնում է որ այն գործած են, տրված է, միայն թե գործած է, իսկ դրա համար կարևոր նախապայման կա, մի քիչ էլ առաջ գնանք։ Ուրեմն ինչ է պահանջվում, ժամանակ, տարիներ եւ ջանք։ Այս գործընթացի հրաշալի արտահայտությունը մենք գտնում ենք Հռոմեացիների նամակում գրվածի մեջ, որտեղ ներկայացվում է նոր կյանքի ընթացքը, նոր մտածողությունը, գալիք վերջնական նպատակները եւ այդ ամենը հակադրության մեջ է դնում հնի հետ։ Գիտեք, Պողոս առաքյալը աստվածային իմաստության տեսանկյունից բավական շռայլ է գտնվել իր հանդեպ եւ տվել է ու չի խնայել այդ աստվածային իմաստությունը եւ առաքյալն էլ խորունկ աստվածաբանական մտքեր է գրել, անշուշտ հեղինակը Սուրբ Հոգին է, սակայն Տերը գործածել է նաեւ Պողոս առաքյալի կարողությունները։ Իդեպ այդ մասին նաեւ խոստովանություն է անում Պետրոս առաքյալը, եկեք կարդանք, չզլանանք, թեև ուղակի ձևով մեր նյութին չի առնչվում, սակայն մեր ասածների հետ առնչվում է։ Կարդանք երկրորդ նամակից Պետրոս առաքյալի 3-րդ գլուխ 15-16 համարները։ Մեր Տիրոջ երկայնամտությունը փրկություն սեպեցեք, ինչպես մեր սիրելի եղբայրը Պողոս էլ իրեն տրված իմաստությունով գրեց։ Հետևաբար մյուս առաքյալներն էլ տեսան, թե Տերը ինչպիսի իմաստությամբ է օժտել Պողոս առաքյալին։ Ինչպես բոլոր թղթերի մեջ էլ այս բաների վրայով կխոսի, որոնց մեջ մի քանի դժվարիմաց խոսքեր կգտնվին կամ մտքեր, որոնք տգետներն ու անհավատները ծուր կմեկնեն, ինչպես ուրիշ գրքեր էլ իրենց անձի կորստի համար։ Մեր օրերում եւս մենք տեսնում ենք, որ անհավատ մարդիկ Աստծո խոսքը վերցնում են եւ չհասկանալով ներկայացնում են, իբրև թե իրենք մի բան գիտեն, անգամ փորձում են ծաղրել։ Այ ողորմ է լիներ, այ մթագնաց սրտով ու մտքով արարածներ, դուք Քրիստոսի պետք ունեք, որ նրա խոսքերը ձեր մեջ գալով ձեզ լուսավորի ճշմարտությունը իմանաք։ Իսկ մենք առաքյալի որ խոսքերն է, որ հիմա մեր թիրախը պիտի դարձնենք, դա Հռոմեացիներին գրած նամակի 8-րդ գլխում 5-ից 7 համարներն են, քանզի մարմնավոր եղողները մարմնի բաները կմտածեն եւ հոգեվոր եղողները հոգու բաները, վասնզի մարմնավոր խորհուրդը մահ է։ Ո՞րն է մարմնավոր խորհուրդը? Մեղքը։ Իսկ հոգևոր խորհուրդը կյանք եւ խաղաղություն, քանզի մարմնավոր խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է, վասնզի Աստծո օրենքին չի հնազանդվում, մանավանդ չի էլ կարող հնազանդվել, վասնզի մարմնով եղողները չեն կարող Աստծոն հաճելի լինել։
Ուրեմն ինչպիսի հակադրություն դրեց նորի եւ հնի միջև։ Մեկը որ Քրիստոսի լույսով լուսավորվել է, նա սկսում է մտածել հոգևոր ձևով, հոգևոր բաներն է փնտրում, բայց մեկը եթե լուսավորված չի, խավարի մեջ է մնում։ Ուրեմն փրկվածի ու չփրկվածի կարգավիճակը լուսավորված եւ խավարի մեջ մնացած միտքը։ Երբ որ մեկը Քրիստոսով լուսավորվում է, այդտեղ չպիտի կանգնի։ Այդ գործընթացը լուսավորվելու պիտի անպայմանորեն շարունակվի, մտքի արմատական փոփոխություն պիտի ունենա։ Եվ դա շարունակական բնույթ պիտի կրի։ Ինչ անհրաժեշտություն կա։ Անհրաժեշտությունը շատ մեծ է, որովհետև աշխարհի կողմից մարտահրավեր կա եւ դա վտանգավոր մի բան է։ Տերը ոչ թե առաջարկում է, ոչ թե հավատացյալի ընտրությանն է թողնում կամ էլ հայացողությանը, այլ Տերը հրամայում է հետևյալը։ Հռոմեացիներին գրած նամակ 12-րդ գլուխ եւ 2-րդ համար։ Մի կերպարանեք այս աշխարհի կերպարանքով, հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, որպեսզի քննեք, թե ինչ է Աստծո կամքը, որ բարի է, հաճելի է եւ կատարյալ է։ Նորոգվեք բառը լավագույն ձևով չէ, որ արտահայտում է այս գրածի իմաստը, renew your mind, այլ պիտի նորոգվելու փոխարեն հասկանանք վերափոխվել, որովհետև նորոգվել մենք հասկանում ենք, որ հինը կա ուղղակի կոսմետիկ որոշ փոփոխություններ է կատարվում։ Սակայն բուն իմաստը հետևյալն է, որ ձեր մտքի մտածելակերպի ընթացքը ամբողջությամբ փոխվի եւ դա կոչվում է այլափոխվել, հունարեն մետամորֆոմետա բառն է, ամբողջությամբ փոփոխություն ձեր մտքերի մեջ։ Եվ մի կերպանեք, այսինքն կրկնօրինակ մի վերցրեք, քափի մի արեք այս աշխարհին։ Մի կաղապարվեք աշխարհի կերպարանքով, որ կորստական է։ Մեր մտքերը ինչով են սնուցանվում։ Ճշմարտությունը հետևյալն է, որ աշխարհը աղբ է ներարկում մարդկանց մտքերի մեջ։ Սոցիալական ցանցերը, social medias, ողողված են ստահոդ լուրերով, բամբասանք եւ հայություն անպակաս են։ Հեռուստաժամերը ողողված են սերիալներով եւ մի հեռուստակայան մյուսի դեմ պայքարում է, թե ով ավելի շատ սերիալ ունի, այս կերպով բթացրել են մարդկանց մտքերը, առավոտից իրիկուն սերիալներ, չկայացած դերասանների մասնակցությամբ եւ մարդիկ նստած, մի սերիալը վերջացավ, հաջորդ կայանի, հաջորդ սերիալը եւ այդպես շարունակ, ինչ ենք տեսնում դրանց մեջ, վայրագություններ, առևանգում, սպանություն, ծեծ ու ջարդ, անպայմանորեն անառակ պատկերներ, որովհետև հաջողությունը դրա մեջ են գտնում, իսկ խոսակցությունը փողոցային եւ ժարգոնային, ուղղակի նողկալի է։ Եվ մարդիկ իրենց ընտանիքներով, երեխաների հետ միասին նստում են այդ ամենը լսում են։ Ինչ որ մտքիդ մեջ գալիս է, կյանքիդ մեջ դա քեզ համար ուղղորդող է դառնում, զգուշացիր։ Լավ, թերևս մեկը կարող է ասել, որ շատ ծայրահեղ եք գնում, միթե հեռուստատեսությամբ լավ բաներ չի ցուցադրվում։ Այո, կան, շատ լավ բաներ կան, օգտակար բաներ, բուժ ինֆո, օգտակար խորհուրդներ, սննդի պատրաստություն, տանտիկինները թող նայեն, սովորեն, իրենց ունեցածը ավելի հարստացնեն, եղանակի տեսություն, հա? Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց նրա մասին կարելի է նախորոք տեղեկացված լինել։ Բայց եթե լավն ու վատը կշերքի նժանների վրա դնենք, պիտի տեսնենք, որ մեղսալիցը տիրապետում է։ Եվ գիտեք, ամենասարսափելին հետևյալն է, որ
Աստծո բարոյական բոլոր արժեքները փոշիացրել են։ Այսօր չարը անցնում է բարիի տեղ եւ բարին կոչվում է չար։ Եվ դա մարդկանց համար դարձել է սովորական մի բան։ Այսօր ինչ են նայում մեր երեխաները, փոքրիկները, ինչ են նայում հեռուստատեսությամբ։ Այո, մայրիկը երեխային դրեց, որ այդ քարթունը, մուլտֆիլմը նայի։ Բայց դուք արդյոք քննում եք դրա մեջ ինչ կա։ Շատ մեծ խորամանկությամբ եւ թվում է թե անմեղ ձևով երեխաների մտքի մեջ անդադ դնում են գաղափարներ, որ երբ որ մեծանան կարող են իրենց ծնողների դեմ ապստամբել։ Եվ ամենուրեք այսօր կարող եք տեսնել միասեռականներին ներկայացնող այդ ծիածանի գույները։ Փոքր տարիքից արդեն երեխաների միտքը պղծում են, պղտորում են։ Ուրեմն պետք չէ վստահել, նախ քննեք, տեսեք։ Հապա երիտասարդները դպրոց, քոլեջ, համալսարան, ազատամիտ մտածողություն, որ սահմաններ չունի։ Այո, մենք դեմ չենք ազատ մտածողության, որ միտքը աշխատի երիտասարդի, սակայն երբ որ այդ մտածողությունը սահման չունի, նշանակում է հատում է այն սահմանը, որից հետո սկսում է մեղքը։ Անհավատ պրոֆեսորները ինչ են այդ երիտասարդներին սովորեցնում, որ գիտություն, միայն գիտություն, Աստված չկա, դու քո Աստվածն ես։ Եվ երիտասարդը ասում է այդպես է, վերջացավ, իր մեջ հպարտություն, իր մեջ ինք իր սրտի գահին է նստած, էլ կճանաչի նա Աստծո, երբեք։ Սատանան կանգնած է այդ ամենի հետևում, սիրելի երիտասարդ, սա կործանարար ճանապարհ է, տես թե Աստված քեզ ինչ է ասում և սա շատ կարևոր է ու լրջությամբ ընդունի։ Մենք կարդում ենք ժողովող գրքի մեջ Էկլիսիաստիս 11-րդ գլուխ 9 համարից մինչև 12-րդ գլուխ առաջի համարը։ Ով երիտասարդ, քու մանկությանդ մեջ ուրախ եղիր ու երիտասարդությանդ օրերի մեջ սիրտը թող քեզ զվարճացնի։ Այն ինչ որ երիտասարդներ ուզում են։ Եվ քու սրտիդ ճամփաներով ու աչքերիդ նայվածքով քայլի։ Բայց իմացիր թե սրանց ամենի համար Աստված քեզ դատաստանի պիտի կանչի։ Մտքիդ ու սրտիդ ուզած անում ես, ամեն տեսակ մեղքերին, անգամ տարբերություն էլ չես դնում, միայն թե սիրտդ ուրախանա, Աստված ասում է քեզ դատաստանի պիտի կանչեմ։ Քու սրտիցը տրտմությունը վերացրու, այսինքն խճմտանքը քեզ հանդիմանում է, չէ՞ այդ մեղքերի համար։ Ավելի լավ է Աստծո առջև այդ խճմտանքի ձայնին լսելով դու ապաշխարես քո մեղքերիցդ։ Ու մարմնեդ չարությունը հեռացրու, վասնզի մանկությունն ու երիտասարդությունն էլ ունայնություն է, այսինքն դատարկ, պարապ եւ անցողիկ է ու ժամանակավոր է, բայց իմացի, որ Աստված քեզ դատաստանի պիտի կանչի։ Դրա համար քո ստեղծիչդ երիտասարդության օրերի մեջ հիշի, դեռ թշվառության օրերը չեկած։ Քանի դեռ դատաստանի չես ասել, ճանաչի քո Աստծոդ, քո երիտասարդության օրերի մեջ։ Սա է այս կյանքի մեծագույն նպատակը։ Սա է օրտնված լինելը։ Աստծո կողմից օրտնված լինես մեծագույն բանն է ամբողջ մոլորակի վրա։ Այս աշխարհի կործանարար մտածողությունից խույս տալու առաջին նախապայմանը սա է, որ մի լսի այդ բաները, մի նայ այդ բաները, որոնք քո մտքիդ մեջ գաղափարներ են բերում, մերժիր այդ ամենը եւ Աստծո խոսքով սկսիր նորոգել, ասեցինք բառը ամենալավը, վերափոխել, տրանսֆորմացիայի ենթարկել քո միտքդ, այլակերպել, մետամորֆումետա հունարենով, ամբողջական, ֆունդամենտալ, արմատական փոփոխություն քո մտածողությանդ մեջ։ Եվ դա գալիս է միմիայն Աստծո խոսքի զորությամբ։
Տեսեք, թե ինչպիսի բացատրություն է տրվում Աստծո խոսքին Եբրայեցիներին գրած նամակում 4 գլուխ 12-13 համարները։ Վասնզի Աստծո խոսքը կենթանի է ու զորեղ եւ ամեն երկսայրի սրից կտրուկ, որ թափանցում է միջև շունչը, հոգին եւ հոտվածները ու ծուծը, այլ կերպ ասած, ամբողջ մարդու էությունը, եւ քննում է սրտի խորհուրդներն ու մտածումները, չկա արածը, որ անոր դեմ չերևնա, հապա ամեն բան բաց ու հայտնի է, եւ անոր աշկերի արչեւ է դա, որում պիտի տրվի մեր հաշիվը, այսինքն այն ինչ որ մեր մտքերի մեջ եկավ այդ մեղսալից բաները եւ մենք դրանց հագուրտ տվեցինք եւ դրանց նաեւ մեր կյանքերի մեջ գործադրության դրեցինք, Աստված ասում է մի օր դատաստանի պիտի կանգնես, զգուշացիր։ Ով հավատացյալ, դու պետք ունես Աստծո խոսքին ամեն օր, որպես հոգու կերակուր, որպես սրբության կյանքի կատարելագործման միջոց, որ միակ զորավոր կերպն է, զենքն է սատանայի կրակոտ նետերին դեմ դնելու։ Սատանան շատ քողարկված ձևով է գալիս։ Նա գիտի, թե ում որ կարթով բռնի, ինչ մտքեր բերի, որ կարողանա նրան խաբի։ Եվ դրանց ետևում անշուշտ շատ պիղծ ու անառակ մտքեր կան, այնպես որ սթափվիր։ Եվ Պետրոս առաքյալը իր առաջին նամակում հետևյալն է գրում, 5-րդ գլուխ 8 համար, արթուն կեցեք, ինչ անենք, չքնենք, ամբողջ գիշեր լուսացնենք, խոսքը դրա մասին չէ, արթուն կեցեք, զգոն եղեք, հսկեցեք, ինչ հսկենք, տան դուրը, ոչ, հսկենք մեր մտքի դուրը, վասնզի մեր ու ձեր հակառակորդը սատանան մռնչող առյուծի նման մեր 4 կողմը պտտվում է, ինչի համար, որ տեսնի ում կարող է հավատքի կյանքից գցել, ում կարող է տկարացնել, ում կարող է մարմնավոր ու մեղսալից մտքերի ետևից տանել։ Այս ամենին դեմ կենալու դեղն ու դալմանը Աստծո խոսքն է։ Այդ ինչպես է լինում, որ գիշերվա մի ժամին արթնանում ես եւ վախի սարսափելի զգացողություն է քեզ պատում։ Կյանքիդ մեջ տեղի ունեցող իրադարձությունները հանկարծակի աչքիդ առջև գալիս են եւ դու ոչ միայն վախենում ես, անգամ սարսափում ես, սատանան քեզ արթնացրեց եւ այդ մտքերով կսկսի տանջել։ Միջև որ սթափվես, ով է մտքիդ մեջ բերում կասկածը եւ այն մեծացնում եւ չեղած բանը իրողություն որպես ներկայացնում, սատանան է դա, նրա խորհուրդներն է։ Ով է որ քեզ հուսահատության մեջ է գցում, սատանան է։ Ուրեմն ճանաչենք մեր ախոյանին, մեր հակառակորդին։ Հին ուխտում պատվիրված էր, որ Աստծո խոսքը իրենց ձեռքերի վրա պիտի կապեին, կամ էլ պիտի ծալեին եւ իրենց ճակատների վրա պիտի կապեին։ Ինչու՞։ Որպեսզի ամեն վարքյան իրենց աչքի առջև լիներ։ Դրանով Աստված նրանց ցույց էր տալիս, որ դուք ամեն ժամանակ իմ խոսքի պետքությունը ունեք։ Որքան ես կարդում կամ լսում Աստծո խոսքը։ Արդյոք դու ջանք անում ես, որ քո միտքը տրանսֆորմացիայի, այսինքն վերափոխման ենթարկվի։ Անում ես դու այդ բանը։ Եթե անես, Աստված մեծապես քեզ պիտի օրհնի։ Եթե չես անում, մշտապես թիրախես սատանայի կրակոտ նետերի, որոնք են այն մտքերը, որոնք բերում են եւ մեղսալից են դարձնում քո միտքդ։ Արդյոք դու քո խորհուրդներդ Աստծո խոսքով պաշտպանում ես,
Արդյոք կյանքի մեջ կատարված որոշումները դու Աստծո խոսքի հիման վրա ես անում։ Ամեն մեկս քննենք մեր կարգավիճակը։ Պողոս առաքյալը իր մի փորձառությունն է մեզ ներկայացնում, բոլորից համար շատ կարևոր է, օրինակ է։ Հռոմեացիներին գրած նամակի 7-րդ գլուխ 18-ից 25 համարները։ Քանզի գիտեմ, որ իմ ներսիդիս, այսինքն իմ մարմնիս մեջ բարի բան չի բնակվում, վասնզի կամեցողություն կա քովս, բայց բարին ի գործ դնել չեմ կարող։ Քանզի ոչ թե բանին, որ կուզեմ, զայն կնեմ, հապա չարը, որ չեմ ուզում, այն եմ անում։ Իսկ եթե չուզածս բանը կնեմ, այլ ոչ թե ես կնեմ, զանիկա, հապա մեղքը, որ իմ ներսիդիս բնակված է, եւ սատանան այդ մեղքը վերցնում է եւ իր ուզածը անում է։ Ուստի, ես կգտնեմ մի օրենք, որ եւ բարին ընդել կամենամ, չարի մոտս է, վասնզի ներսի մարդից նայելով, Աստծո օրենքին կհավնիմ, բայց ուրիշ օրենք մը կտեսնեմ իմ անդամներից մեջ, որ իմ մտքիս օրենքի դեմ կպատերազմի եւ զիս գերի կնի մեղքի օրենքին, որ իմ անդամներից մեջ է։ Ինչ խղճալի մարդ եմ ես։ Պողոս առաքյալը իր ներքին էությունը քննեց եւ այս ճշմարտությունները հայտնաբերեց։ Ով պիտի ինձ ազատի այս մահկանացու մարմնից։ Բայց գոհություն Աստծո, որ ինձ հաղթություն կտա Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ուրեմն ես ինքս մտքով Աստծո օրենքին կծառայեմ ու մարմնով մեղքի օրենքին։ Up and down, ընկնել, ելնել։ Այս իրավիճակը Պողոս առաքյալը հայտնաբերեց իր մեջ այդ ամենը։ Եթե ինքը չուզեր, եթե ինքը ջանք չաներ, այդ հաղթությանը չէր հասնելու։ Սակայն Աստված օրհնում է այդ ջանքերը եւ երանելի ու փափագելի վերջնական արդյունքի ենք հասնում։ Հռոմեացիների մեջ Պողոս առաքյալը ուրեմն հաջողություն, անհաջողություն մեկտեղ ներկայացրեց։ Ինքը փորձում է բարին անել, չարը իր մոտ է եւ այդ մեղքը իր մեջ ինչպիսի ահավոր բաներ է գործում։ Երկրորդ Կորինթացիներին գրած նամակում հետևյալն ենք տեսնում 10-րդ գլուխ 3-ից 5 համարները։ Քանզի թեպետ մարմնով կքայլենք, բայց ոչ թե մարմնավորապես զինվորություն կնենք։ Վասնզի մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, հապա Աստծուց զորություն առած ամրոցներ քանդելու։ Մենք խորհուրդները կքանդենք եւ Աստծո գիտության դեմ բոլոր հպարտացած բաները ու բոլոր մտքերը Քրիստոսին կհնազանդեցնենք եւ գերի կանենք։ Ուրեմն Աստծո խոսքի զորությունը, երբ որ գործադրության դնենք, սատանայական բոլոր մտքերը Տիրոջ ոտքերի առջև կհնազանդվեն եւ մեր վրա իշխանություն չեն ունենա։ Այս է ակնկալում Աստված ամեն մեկ հավատացյալից, որ այդպիսի մի իրավիճակի հասնենք, որ կարողանանք ամբողջությամբ մեր միտքը հսկողության տակ պահել, որպեսզի մեղսալից մտքերը, գաղափարները կարողանանք մերժել եւ այն ինչ որ բարին է, այն ինչ որ Աստծո առջև հաճելի է, միայն այդ լինի մեր մտածողության ամբողջ նյութը։ Տեր Հիսուս քանիցս մեջ բերում է արել հետևյալը. գրված է, երբ որ անապատային փորձության մեջ էր սատանայի կողմից, ինքը 3 անգամ ասաց, գրված է, եւ սատանան պարտված այնտեղից փախավ։ Մենք էլ Աստծո խոսքը պիտի գործածենք, որպեսզի կարողանանք սատանայի մեկ անգամ եւս, այո, կրակոտ նետերին դեմ դնել։ Դրա համար ինչ է պետք։ Աստծո խոսքը սեփականացնել, անգիր անել, մեր մեջ լինի, պարական եկավ գործադրության մեջ տնենք։ Սա է ամբողջ սկզբունքը։ Կարդալ, լսել, կարդալ, լսել, շարունակ, մեր մտքերը թող վերափոխվեն։ Իսկ դրա համար շատ կարևոր է, որ մենք ավելի շատ, անհամեմատելի շատ ժամանակ տրամադրենք Աստծո խոսքին։ Հիմա պիտի ասես, այդքան ժամանակ որտեղից գտնենք։ Ասենք,
Այդ ժամանակը կարող ենք գտնել հետևյալ կերպ. Երբ որ ամեն դատարկ, անցողիկ բաներից այդ ժամանակը վերցնենք, կտրենք, մենք կարող ենք Աստծո խոսքին տալ։ Եվ ինչպես Տիրոջ խոսքն է ասում, ժամանակ ինչ արեք, ծախու առեք։ Այսինքն ձերը թող դառնա մի բան, երբ որ ծախու առար, քոնն է դա։ Կարող ենք անել այդ բանը։ Բարի բուն իմաստով երբեք այդ թանկագին ժամանակը չփչացնենք։ Դրա համար Սաղմոս 1-ը կարդանք, որտեղ գրված է. Առաջի 3 համարները. Երանելի այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի մեջ չի քայլում, ու մեղավորների ճամփի մեջ չի կենում, ու ծաղր ընողների նստած տեղը չի նստում, հապանոր հաճությունը Աստծո օրենքի մեջ է, եւ ցորեկ ու գիշեր նրա օրենքի վրայով կմտածի, այսինքն խոսքի վրայով։ Նա ջրի ճամփաներում տնկված ծառի պես պիտի լինա, որի ժամանակին իր պտուղը պիտի տա, ու նրա տերևը պիտի չթափի, եւ ինչ որը նա պիտի հաջողի։ Ուրեմն, երբ որ անհավատ մարդկանց հետ ժամեր ես անցկացնում, դու վատնում ես այդ ժամանակը։ Եվ քննենք տեսնենք, մեր կենցաղի մեջ մենք որքան ժամանակ դատարկ ու պարահ բաների վրա ենք ծախսում եւ դրանք որպես կորսված ժամանակ են համարվում։ Սրան հակառակ այն որ պետք չէ որ անհավատ մարդկանց հավաքույթների մեջ շրջապատում քու ժամանակը սպանես, փոխարենը Կողոսացիներին գրած նամակի 3-րդ գլուխ առաջի 4 համարները։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առանք, ուրեմն վերևի բաները փնտրենք, ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը։ Վերի բաների վրա մտածենք, ոչ թե այս երկի վրայինների։ Պիտի ասեք, որ Աստծո խոսքը շատ ծայրահեղ է։ Ուրեմն ուրիշ անելիք չունենք, մտածողություն չունենք, միայն 24 ժամ Աստծո խոսքի վրա։ Դա չի ասում։ Որ այն ժամանակը, որ կարող ես Տիրոջը տալ, մի վատնիր դատարկ բաների վրա։ Խոսքը կայանում է դրա մեջ, բայց մենք կենցաղում հարցեր ունենք, որ չենք կարող իրապես 24 ժամ ասել, որ ահա գրված է եւ այլն։ Ուրեմն պիտի լինենք ողջամիտ, պիտի լինենք իմաստուն, կարողանանք ժամանակը ծախու առնել։ Վասնզի դուք մեռաք 2000 տարի առաջ, եւ ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանք հայտնվի, այն ժամանակ դուք էլ անորդ փառքով պիտի հայտնվեք օրհնյալ ես Տեր Հիսուս, փառք ես այս կանչելի խոստումների համար, որ տվել ես։ Մտածենք, թե ինչպես մեզ հայտնված աստվածային խորհուրդները, աստվածային լույսը փոխանցենք խավարի ու ստվերի մեջ նստող ժողովրդին։ Նրանց ովքեր որ հաղորդ չեն աստվածային ճշմարտություններին, աստվածային լույսին։ Ամենապակասը, ամենատկար հավատացյալը, մեկը որ ապաշխարել է, կարող է ներկայացնել Քրիստոսը որպես Տեր եւ Փրկիչ։ Եվ շատ ու շատ խորունկ իմաստություններ, հայտնություններ, նյութեր կան Աստծո խոսքի մեջ, որ կարող ենք սփռել, ամենուրեք տարածել։ Տեր Հիսուս ասաց, որ ինքն է աշխարհի լույսը, հետո ասաց նաև, որ դուք եք աշխարհի լույսը։ Մենք մեզանից լույս չունենք, սակայն իրենից ստացանք այդ լույսը Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ եկավ։ Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ 14-15 համարներում ասում է. Մեկը լույսը չի վառի եւ գրավանի, այսինքն սեղանի տակ դնի։ Այլ բարձր տեղ, աշտարակի վրա կդնեն կամ սեղանի վրա կդնես, որ շրջապատը լուսավորվի։ Այնպես էլ մենք աստվածային լույսը, իմացականությունը, աստվածային գիտությունը ստացանք, պետք ունենք, որ անպայմանորեն ուրիշներին փոխանցենք։ Հավատքը լսելով է, լսելն էլ միմիայն Աստծո խոսքից է գալիս, հետևաբար ամեն մի հավատացյալ կանչված է Աստծո խոսքը տարածելու համար։ Այս հարուցիչը, այս վիրուսը եկավ դարձավ աշխարհի թիվ 1 նյութը
ամիսներ շարունակ։ Երբ որ աշխարհի ամբողջ ուշադրությունը սևեռված էր դրա վրա, մենք էլ սևեռված էինք, քննեցինք, խոսեցինք, բացատրություններ տրվեց, եւ պետք է որ արդեն դրա վերջը տրվի։ Սա մի բան է, որ հավանաբար երկար ժամանակ մարդկության հետ պիտի գա։ Բայց չենք կարող մշտապես խոսքը հավատացյալների մասին է։ Սոցիալական կայքերում, Facebook եւ ուրիշ տեղեր մշտապես վիճաբանությունների մեջ ընկնենք, որ վիրուսը կա կամ չկա, լաբորատորիայում ստացան, չղջիկ կերան դրանից եկավ, թե չղջիկը իրենց կերավ դրանից եկավ։ Փաստը մնում է փաստ, այն կա եւ դեռևս պիտի շարունակվի, բայց դադարի, երիկ եղավ այդ վիճաբանությունները։ Միթե Աստված քեզ դրա համար է կանչել։ Աստված մի մեծ առաքելության համար է կանչել իր ամեն մեկ զավակին։ Եվ Տեր Հիսուսի երկինք գնալուց առաջ տրված հետևյալ պատգամը՝ գնացեք, ավետարանեցեք, ամենուրեք, աստվածային լույսը տարածեք։ Իսկ այն ինչ որ երկիր մոլորակի վրա կատարվում են, այս շրջադարձները, անսպասելի իրադարձությունները, ամեն բաները Աստծո թույլատրելի կամքի մեջ են։ Երբևէ վախի մթնոլորտի մեջ չմնանք։ Մեր հայրը, որ ամբողջ տիեզերքի Տերն է, ամեն բաներից տեղյակ է, եւ այս ամենի որպես վերջավորություն մենք մեր Տիրոջը պիտի դիմավորենք, այնպես որ կարևոր անելիք ունես։ Աստծո խոսքը ակտիվորեն տարածի, որ բոլորը լսեն։ Դարձիր միջոց հոգիների փրկության համար, որպեսզի Աստված լրացնի եկեղեցու թիվը եւ մեր չսպասած ժամանակ մեկ ակնթարթի մեջ փողը հնչվի, մեռելները հարություն առնեն, առանց ապականության մենք էլ փոխվենք եւ հավիտյան մեր Տիրոջ հետ լինենք։ Սպասում ենք այդ երջանիկ հույսին, սրտի թրթիրով ենք սպասում։ Միևնույն ժամանակ, որպես հավատացյալներ, շատ կարևոր է, որ մենք մշտապես մեր մտքերը վերափոխենք Աստծո խոսքով։ Մեր մտքերի մեջ Սատանայի ոտք դնելու տեղ չտանք։ Կարողանանք Աստծո խոսքով դեմ դնել բոլոր չար խորհուրդներին եւ մտքերին։ Մեզ ասվեց, որ դուք Քրիստոսի միտք ունեք, այն զարգացնենք, այն թող զորանա, Աստծո խոսքով դեմ դնենք ամեն սատանայական խորհուրդներին։ Իսկ դրա համար տեսեք թե ինչ է մեզ պատվիրում Տերը։ Փիլիպեցիներին գրած նամակի 4:8 համար։ Վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ պարկեշտությունով է, ինչ որ արդարությունով է, ինչ որ մաքրությունով, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ առաքինություն եւ ինչ գոհություն որ կա, սրանց մասին խորհենք, սրանց մասին մտածենք։ Հենց այս խոսքերով էլ այսօրվա քարոզախոսության նյութը ավարտում ենք։ Աստված օրհնի իր խոսքը ձեզ բոլորիդ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։ Hello,